hit să-n va. Բայն ինչ են կանչել արտակին ոստիկանություն? Չգիտեմ. Լավ, պապ, ես դուրս եմ գալիս, կզանգեմ քեզ։ Արեք։ Հա։ Լիլիթիտ ինչ լուր կա։ Պետք է արդեն վերադարձած լինի, չէ՞։ Հա, պապ։ Բայց որոշելը ուշ կա։ Ինչու՞։ Պապ, ամեն ինչ նորմալ է։ Հուսով եմ, որ այդպես է։ Հա, լավ, ես գնամ, կզանգեմ քեզ, պապ։ Գնաց Վարդանը։ Հա, ճանապարհեցի։ Ինքան ուրախ եմ, որ հաշտվել եք։ Մամ, պետք է խոսենք։ Ինչ է եղել։ Մի բան եմ ուզում քեզ ասել։ Հա, ինչ է եղել։ Այն սոսկայի մասին, որ մեր տանն ենք գտել։ Հա, ինչ։ Ինչ պիտի ասես այդ սոսկայի մասին։ Այն աղջիկը, ում հետ այգում հանդիպում ես, ինքն է, չէ՞, այստեղ մոռացել սոսկան, եկել է մեր տուն։ Հա։ Մամ, այդ Իրինան է եղել։ Ո՞վ։ Հա, հենց այդ Իրան։ Չեմ հասկանում։ Ո՞նց Աննա, հաստատ։ Հա, մամ, հաստատ։ Բայց դու ոչ մի բան չես իմացել։ Ես չեմ ուզում, որ դու քեզ դրա պատճառով հատ զգաս։ Մամ։ Աննա ջան, ո՞նց է տենց բան արել։ Դա ամենամաներ բանն է, որ ինքը արել է։ Ո՞նց է իմացել, որ… Իմացել է։ Իհարկե իմացել է։ Աննա, երբեք մտքովս չէր անցնի։ Գիտեմ, մամ։ Աննա, բալես ես… Լավ, մամ։ Դու ոչ մի բան չգիտեիր ու պետք չի, որ քեզ հիմա վատ զգաս։ Չէ, Աննա ջան, բայց ես… Եթե մի անգամ էլ տեսնեմ, չէ՞ աղջիկան… Ինձ թվում է էլ չես տեսնի։ Եկես բան ուզնեցի… Մամ… Մամ, ես չեմ ուզում, որ դու քեզ վատ զգաս։ Աննա ջան, ո՞նց վատ չզգամ։ Դու ոչ մի բան չես իմացել։ Վերջ, արի մոռանանք այս մասին, հա։ Լավ։ Լավ, բալես։ Սուրճ կուզես։ Չէ, չեմ ուզում։ Արի մոտս։ Արի նստի։ Ապրես։ Երեկ եկա քնած էիր, չարթնացրեցի։ Նենց հոգնած էի։ Ինքան գործ կա անելու, չես պատկերացնի։ Ժամանակ անցնում է, չեմ էլ ջոգում ոնց։ Ոչինչ բան չկա, սկիզբն այդու լավ կլինի, երևի։ Ապրես, որ չես նեղանում։ Քեզ ենքան եմ կարոտել, որ ոչ մի բանի ժամանակ չունեմ։ Ես է։ Կարևորը, որ հիմա կողքիս ես։
Իսկ դու այսօր? Այսօր հաստատ չտամ գալու։ Իսկ կարող ենք ինչ-որ տեղ գնանք։ Անպայման։ Հաստատ։ Այսօր գործ չունեմ, ուղղակի գնում եմ պահեստները նայեմ գամ։ Իսկ ուր կգնանք? Ուր ուզես։ Բայց դու իրոք գործեր չես ունենա։ Դու ուր ուզում ես, այսօր գնում ենք, ուղղակի հիմա գնամ, որ շուտ գամ։ Հա, ճիշտ է։ Մենակ մի նեղ վիմար, ինձ հավատա, հա։ Հա, ես քեզ միշտ հավատում եմ։ Ապրես։ Այնքան անսովոր եմ, որ դու ժամանակ ունես ինձ համար, դրա համար մի քիչ խառնվեցի կներես։ Համովեր։ Շատ։ Ալո։ Բարև։ Բարև, ո՞վ է։ Արմանն է։ Ո՞վ։ Կներես, մոռացել էի, որ անունս չգիտես, Սարգսյանն է։ Հա, դիմացա, բարև։ Ո՞նց ես։ Լավ եմ, փորձում եմ համենայն դեպս լավ լինել։ Իհարկե ճիշտ ես անում։ Աշխատանքի եմ գնում։ Շատ լավ է։ Խոստացել էի, որ կզանգեմ։ Հա, սպասում էի, որ Այդայի մասին ինչ-որ մի բան կիմանամ։ Այդայի վիճակը այդքան էլ լավ չի։ Այսինքն։ Շատ վատազգում իրեն, անընդհատ թմրեցնող միջոցների ազդեցության տակ է։ Խղճային դա։ Շուտով դատն է լինելու։ Արդեն։ Հա, դատը շուտ են նշանակել, բայց ոնց ես տեսնում եմ, կարող է դատի չհասնել։ Այսինքն։ Արի հանդիպենք, հա։ Ինչ։ Աշխատանքից հետո գրեթե վստահ եմ, որ ասելու ես չէ, բայց սրճարան գնանք, կխոսենք։ Գիտեի, որ մերժելու ես։ Պետք է հիասթափեցնեմ քեզ։ Դենց էլ գիտեի։ Ես համաձայն եմ։
Հա։ Ես վեցին գործս վերջացնում եմ, այնպես որ դու գիտես ինձ որտեղ գտնես։ Գիտեմ։ Մեկ սպասեմ։ Լավ։ Ճիշտ ասած, քեզ մի բան է պետք է խնդրեմ։ Պատրաստ եմ քեզ օգնել։ Լավ, մինչ հանդիպում։ Ես քեզ մի հարց ունեմ տալու։ Լսում։ Որոշ նոր հանգամանքներ են իհայտ եկել Սուզաննա Մարտիրոսյանի իսպանության գործով։ Նորից քննվում է գործը։ Ո՞նց։ Սյուզի։ Այո։ Բայց գործը մեծ գործը։ Այդ գործը փակվել էր, որովհետև մեղավորը պատժվել էր։ Ամենայն դեպս, մինչ օրս մենք այդպես էինք կարծում։ Խոսքը թափաբաշարջիկի մասին է։ Ես գիտեմ։ Նրա մոտ Սյուզաննայի իրերն էին գտնել։ Հիշում եմ։ Բայց այդ գործից հետո մի տարի անցել է արդեն։ Թափաբաշարջիկը շատ շուտ խոստովանեց։ Իսկ դատարանը գրեթե ոչինչ չէր խոսում։ Ամեն ինչ պարզ էր, սպանել էր, որ կողոպտի։ Հիմա այսքան ժամանակ հետո թափաբաշարջիկը սկսել է ուրիշ երկեր գնալ։ Ինչ ասում ես։